Բարի երեկո, խոսքի իրավունքն արդեն եթերում է, զրուցելու ենք քաղ տեխնոլոգ Արմեն Վադելյանի հետ։ Բարեձեզ, պարոն Վադելյան, շնորհակալություն որ համեցել եք հարցազրույցի։ Սկսենք Արցախից։ Արցախում ներքաղաքական բուրըն պրոցեսներ են ընթանում, իհարկե Երևանում, այսպես Կասկադի սրճարաններով, Սարյանի եւ այլն մարդիկ զբաղված են, շատ խիստ չեն հետևում, բայց իրականում լրջագույն պրոցեսներ են գնում ըստիս։ Արժենախագահ դարձավ դաշնակցական Դավիթ Իշխանյանը, վերջին մի քանի օրերին համառորեն լուրեր են պատտվում, որ հրաժարական է տալու նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ինչ է սա նշանակում, ինչ է այս ամենը, ինչ պրոցեսներ են տեղի ունենում Արցախում։ Շնորհակալություն հրավերի համար։ Արցախում տեղնոցած գործընթացներին ավելի արմատական եւ ավելի մոտ ծանոթանալու համար պետք է ընդհանրապես շատ կարճ ճամփոփում իրականացնել այն նրան, ինչ որ տեղ ունեցել 44 օրա պատերազմից հետո, մասնավորապես գաղտնիք չէ, որ Արցախի հարցի վերաբերյալ կա երկու մոտեցում. Արևմտյան ծրագիր, ռուսական ծրագիր։ Արևմտյան ծրագիրն է հանդիսանում Արցախը Ադրբեջանի կազմում, հա, ինչ որ իրավունքների պաշտպանություն եւ այլն, իսկ առանց որոշակ կարգավիճակի։ Դրա համար երեք գործոն է անհրաժեշտ, որպեսզի այնտեղ չլինեն ռուս խաղապահները, որպեսի Հայաստանի իշխանությունները լինեն իրենց ծրագիրը իրականացնողները, եւ որպեսի Արցախի ղեկավարությունը լինի նույնպես իրենց ենթակայության տակ գտնվող ուրեմն ուժեր։ Այս երեք գործոնների դեպքում արդեն արմոդքը կհասնի նրան, որ Ղարաբաղում ռուսական խաղապանը չլինելու դեպքում Արցախը կինտեգրվի Ադրբեջանին, կապչում դի հայ կմնա թե չի մնա։ Կարևոր նպատակը Ռուսաստանը հարավային Կովկասից կգնա։ Դրան հակառակ ռուսական տարբերակը կա։ Ռուսական տարբերակն էլ այն է, որպեսի Արցախը անորոշ կարգավիճակով մնա, որպեսի դա խաղապանեն այդտեղ մնալու հնարավորություն տա, դրա համար պետք է, որ Արցախում լինեն նման իշխան այդ ուժեր, որոնք այդ գիծը առաջ տանեն, եւ Հայաստանում լինեն բնականաբար նման ուժեր։ Այս պայն Հայաստանում այդ ուժերը չկան, հասկանալի, բայց նաև ռուսական կողմը տեսնում է, որ Արմենցյան, ուրեմն այդ ծրագրերը Ղարաբաղ Ադրբեջանին կազմում թողնելու համար բավականին, ասենք, ակտիվ գնում են առաջ։ Եվ որպեսի դա խափանվի, պետք է նշեցում, չէ, երեք գործոն կա։ Գործոն 1-ը Հայաստանի իշխանությունների հարց պետք է փոփոխվի, այսօր այդ հարցը չկա։ Երկրորդը խաղապաները պետք է մնան, այդ գործոնը կա։ Երրորդ գործոնը դա Ղարաբաղի իշխանության մեջ հնարավոր փոփոխություն է։ Ինչա դուք տեսակ, երբ որ նախկին ԱԺ նախագահ հեռացավ, ու հեռացուվեց կամ էլ, հա, հանկարծակի պարզվեց, որ առողջական խնդիր ունեց բային, եւ փոխարենը դրվեց ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչներին։ Այստեղ նա մարում կա։ Եթե նա առողջական խնդիր ունենար իրականում, ապա որոշի խնդիր չկար, որ Արեկ Հարությունյանի խմբակցություն 16 հոգի, մեկ այլ մարդու կդնեն, որ առողջական խնդիր չունի։ Բայց եթե դնում են ընդդիմության խմբակցության, դա նշանակում է որոշակի գործընթացը տեղի ունենում, որը կապ չունի առողջության հետ։ Սա մեկ։ Երկրորդ, կան դիմադիր մի քանի խմբակցություններ, բայց ընտրված հենց ՀԵԴ, ուրեմն խմբակցությունը, սա երկու գործոն, եւ ընտրված ՀԵԴ խմբակցության մեջ անձնավորություն, որը ոչ թե շարքային դաշնակցական է, եւ այլև հանդիսանում է ՀՊԱ-ի դրությամբ, դաշնակցության, հա, բյուրոյի, ուրեմն, անդամ, եւ բյուրոն էլ դա, ասենք, ամբողջ աշխարհի դաշնակների, ուրեմն, ղեկավար, ուրեմն, գործիչներից է, կառույցն է, եւ փաստորեն նշանակում է մի անձ, որի համար Արցախը հայ դատի հայկական հարցի կարևորագույն կետերից մեկն է հանդիսանում, եւ իր համար կարմիր գիծ է, անբեկանելի է։ Անբեկանելի է Արցախի անկախ ապագան, այլ ընտրված խորհրդանշանական անձնավորություն, անկախ տվյալ անձնավորության ով լինելուց։ Այստեղ կարևորը խորհրդանիշն է։ Այսինքն երկրորդ գործոնը նույնպես, ուրեմն, իրականություն դարձավ։ Առաջի գործոնը խաղապաներ մնում են, երկրորդ գործոնը մնում է, ուրեմն, իշխանության մեջ ու մասնակի փոփոխություն, որ տեղ ունեցավ, եւ սա հանգեստում է նաեւ երկրորդ կարևոր արդյունքի, որտեղ նախկինում գաղտնի չէ, որ Արցախի բնակչության անունից կարող էր նախագահ խոսալ, հիմա արդեն կարող է խոսել նաեւ ԱԺ նախագահ, որտեղ նա նույնպես ընտրված է ժողովրդի կողմից, հա, ժողովուրդը ընտրել է ԱԺ-ը, ԱԺ-ը ընտրել է իր նախագահին։ Եվ փաստորեն Արցախում ստեղծվեց աննկատելորեն քաղաքական երկիշխանություն։ Քաղաքական երկիշխանությունը երկար չի մնում։ Ամեն դեպքում դա պետք է որոշակի հանգուցալուծում լուծում ստանա։ Հիմա այդ խոսակցությունները, որ տարածում են Արեկ Հարությունյանի հրաժարական մասին, ընդհանրապես որպես քաղաքացիական կարող է ասել, որ նման լուրեր
տարածելը տարբեր հետևանքներ ունի եւ տարբեր ուժերի կողմից կարող է տարածվել։ Գաղտնիք չէ, որ Հայաստանի իշխանությունները ամեն ինչ, որպեսզի Արայք Արությունյանը հրաժարական տա եւ իշխանության ձևավորման գործընթացը նույնպես դրվի Ադրբեջանի ազգողության տակ։ Այսինքն լուրեր կարող են եւ Հայաստանից տարածվել։ Լուրեր կարող են տարածվել Արցախից այն ուժերի կողմից, որը Հայաստանի իշխանությունները այնտեղ ազդեցության ներքո են, համատեղ են գործում, այնպես չէ, որ Արայք Արությունյանը Հայաստանի իշխանությունների ազդեցության ներքո չի, բայց այնպես էլ չէ, որ ինքը 100% է, այսպես ասած ինքը արդեն 50% է գործում, 50% ազդեցության ներքո է, բայց 50% նաև այնտեղ խաղապան ես կողության տակ է, բնականաբար այդ լուրերը կարող է լուրերը տարածում են նաև արդեն ասենք Արայք Արությունյանի շրջապատից հասկանալու համար ինչ արձագանքներ կարող են լինել եւ բնակչությանը մոտավորապես տեղեկացնում նման զարգացում լի կարող են լինել, այսինքն տարբեր ուժեր տարբեր նպատակներով կարող են այդ լուրերը տարածել, բայց այս պահի դրությամբ ԱԺ նախագահի փոփոխությունը պետք է ընկալենք որպես Արցախ ուրեմն Ադրբեջան ինտեգրացման գործընթացի վրա շլագբաումի տեղադրումը, որը նաև ոչ միայն փոխաբերական է, թե ուշադրություն դարձել է Կաղդամ Ստեփանակերտ ճանապարհի վրա բետոնի բաները, չէ՞, պատեշները, արգելա պատեշները, այսինքն սա եւ ֆիզիկական եւ քաղաքական շլագբաում են դնում այդ ինտեգրացման գործընթացի վրա, որտեղ հասկանալի է ինտեգրացումից հետո Ռուսաստանը ստիպված է լինելու հեռանալ Արցախից, իսկ դա նշանակում է նա կորցնում է վերջին լծակը Ադրբեջանի վրա, ուրեմն ազդելու, բայց հիմնական գործընթացը դա Ուկրաինայում ընթացող ռազմական արցունքից հետո կլինի, այ մոտապես այս գործընթացն է տեղ ունենում, եւ նշենք, որ ԱԺ նախագահան միակ գործիքը չէ, որ ռուսական կողմը օգտագործում է Արցախում, կան նաեւ այլ ուրեմն գործիքներ։ Լավ, տեսեք, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հնարաժվոր հրաժարականի պարագայում, ես ճիշտ գիտեմ, Արցախի սահմանադրությամբ ազգային ժողովի նախագահն է ստանձնում երկրի ղեկը, այսինքն այսպիսով են պատրաստվում լուծել այդ հարցը։ Ուրեմն նախկինում նախագահի Արցախի հանրապետության նախագահի հրաժարական դերքում պետք է լեր համաժողովրդական ընտրություն եւ այլն, բայց եթե ուշադրություն դարձեցիք, մարտ ամսին մոտավորապես ապրիլ ամիսներին էր այդ ժամանակահատվածում փոփոխություն կատարվեց համանդրության մեջ եւ անգամ ԱԺ նախագահի փոփոխության ընտրության դեպքում էլ, երբ որ հրաժարական դիտար փոփոխություն կատարեցին եւ շատ կարճացեցին այդ ժամկետները, որ ԱԺ նախագահան անմիջապես ընտրվի ոչ թե 10 օր հետո, մարտին նմանատիպ ուրեմն փոփոխություն տեղ ունեցավ եւ այսուհետեւ ԱԺ-ի միջան Արցախի նախագահի հրաժարականի դեպքում նոր նախագահան ընտրվելու կարող է ընտրվել նաև ազգային ժողովի դեպքում, միջով ասի իրավիճակը փոփոխվի, այսինքն եթե Արայք Արությունյան հրաժարական տա, ազգային ժողովը թվով 31 հոգի կարող են ընտրել նախագահ, որը ունենալու է նույն լիազորությունները, ինչ որտի կողմից ընտրված նախագահ, եւ բավականին կարճ ուրեմն ժամանակահատվածում, ինչը նշանակում է, որ այլևս պետք չէ ուրեմն ամբողջ արցախական պրոցես կազմակերպել, հանրական գործընթաց կազմակերպել, հատկապես երբ որ Հադրութի Շուշի շրջանները ասենք Ադրբեջանից կողության տակ են, այստեղ այդ տեղի ընտրողները գտնվում են Հայաստանում, իսկ Հայաստանի իշխանությունները կարող են ազդել տեղի, ասենք բնակիչների ընտրական գործընթացի վրա, ստանալ իրենց համար ցանկալի արդյունք, այլ որպեսզի դա չլինի, ազգային ժողովում 31 հոգով ընտրություն կլինի, 31-ից 9 բնականաբար դա Սամբա Բայանի խմբակցությունը, որն է դեմ քվեարկեց ուրեմն ԱԺ նախագահ ընտրեն, հա, Դավիթ Իշխանյանին, բայց այդ ինը հոգին ոչինչ չեն որոշում, մնացածները կարող են ուրեմն շատ հանգիստ որոշումներ ուրեմն կայացնել, իդեպ այսօր Արցախի նախագահն ավ հանդիպել է իր խմբակցության падգամավորները տարբեր հարցեր քննարկելու, այսինքն հրաժարական դեպքում ստանձնում է նախագահի պարտականությունները ԱԺ նախագահ միջև նոր նախագահ ընտրությունները, այլ ով կլինի նոր նախագահին, այսինքն անպայման չէ, որ հետո ընտրվի Դավիթ Իշխանյանը, չէ, բնականաբար ենթադրաբար կարող է նա ինքը չընտրվի, որտեղ ամեն դեպքում ինքը կարող է շլագբաումի ասենք գործունեություն իրականացնի, բայց դաշնակցական ուրեմն Արցախի նախագահն դա մի քիչ արդեն կարող է շատ կատեգորիա է, շատ լավ, բայց այլ անձեր կա, գաղտնիք չէ, դա երկու հոգի կան, այ դեպ ասեմ դա Ռուբեն Վարդանյանն եւ Սամրա Բայան, որոնք ունեն երկու տեխնացումներ, երկու տեսլականներ Արցախի վերաբերյալ, դե հիմա օրդինալ տարբեր տեսլականներ են, հա, լրիվ 180 աստիճան տարբեր տեսլականներ են Արցախի վերաբերյալ, մեկ ինտեգրացիա կողմնակիցն է, մեկը ազատ անկախ ուրեմն կողմնակիցն է, հիմա կլեն երկուսից ինչ որ մեկը, թե կլինի ինչ որ այլ տեխնացու, դա ալշուտ
Ժամանակը ցույց կտա, որտեղ դրա մասին կարող ենք կարծիք ունենալ, եթե շփվենք ռուսական գործընթացը, որտեղ այն ինչ որ Արցախում է տեղի ունենում, չպետք է դիտարկել զուտ Արցախի նեոկանական իշխանությունների ինչ որ գործընթաց։ Բնականաբար դա աշխարհակահաղական գործընթացի մաս է հանդեսանում։ Իսկ այդտեղ աշխարհակահաղական միագործոնը այս պահի դրությամբ, որ կարող է իրական գործունեություն իրականացնել Ռուսաստանի դաշտությունն է։ Շատ լավ, ես ձեզ հասկացա։ Հիմա գանք Հայաստան, իսկ ավելի կոնկրետ Երևան, սեպտեմբերի 17-ին Երևանի ավականու ընտրություններ են։ Ուզում եմ ձեր տեսակետը լսել, սրանք ավելի շուտ քաղաքային, թե քաղաքական ընտրություններ են։ Գիտեք, դա մի քիչ դժվար է պատասխանել, որովհետև Երևանը իհարկե դա ամեն դեպքում Հայաստանի կեսն է, բայց ամեն դեպքում նա համայնք է։ Երբ որ հարցումները գելափը հարցում անցկացրեց, Երևան հարցվածների մեծ մասը, որպես իրանց հետաքրող ամենամեծ ուրեմն հարց, նշում էին աղբահանության հարցը, բանապապանական խնդիրն են, տրանսպորտը, աղբահանությունը եւ այլն, այսինքն դրանք զուտ համայնքային հարցեր են։ Հիմա մասնակցում են, ընտրություն են հայտ էներգացիա մասնակցելու 14 ուշ, 13 կուսակցություն, 1 դաշինք։ Նշենք, որ ընդհանրապես միգուցե բոլորը չեն, որ գրանցվում, որովհետեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը դեռևս դիտարկում է նրանց գործընթացը, բացատրտերի եւ այլն, հնարավոր է ուրեմն մի քանի դուրս մնա եւ այլն, բայց հիմնական ովքեր կան, դրանք էլ կան իհարկե մասնակիցները, եւ այդտեղ մասնակիցներից մեկ ուժը, որը հիմնական շեշտադրումը դնում է, որ քաղաքական բաղադրիչի վրա, ոչ թե քաղաքական ընտրությունը, Երևանի ավական ընտրությունը էլ է քաղաքական, ուղղակի ինքը ոչ թե քաղաքականացնում է, որտեղ ընտրությունը ինքը քաղաքական գործընթաց է, ուղղակի ինքը սա փորձում է վերածել կենտրոնական իշխանություններին անվստահություն հայտնելու գործընթացի, իսկ մյուսները համայնքային զարգացման գործընթացի, որտեղ ընտրությունը երկու դեպքում քաղաքական է, ուղղակի մի դեպքում անվստահություն է հայտնվում կենտրոնական իշխանությունները, ելնելով Արցախի հարցի, անվտանգության եւ այլ հարցի հետ կապված, մյուս դեպքում էլի քաղաքական ընտրություններ են, որը պետք է մասնակից ուժերը ցույց տան կամ ներկայացնեն իրենց Երևանի զարգացման վերաբերյալ իրենց բովանդակությունը, իրենց տեսլականը։ Հիմա թե այս միջոցառումը ինչին կվերածվի, այսինքն անվստահ ություն հայտնելուն, թե Երևանը, որը Երևանցին, որը կգերադասի հիմնական մեծամասնությամբ անվստահություն հայտնել կենտրոնական իշխանություններին, թե ընտրել Երևանի զարգացման վերաբերյալ իր համար ցանկալի տեսլականը, դա սեպտեմբերի 17-ի ցույց կտա, որտեղ դա շատ գործոններից է կախված։ Տեսեք, կա կարծիք, որ առհասարակ պետք չէր մասնակցել Երևանի ավականու ընտրություններին, ինչը լեգիտիմացնելու համար ԿՊ-ի տեխնացուի հնարավոր ընտրվելը, այսինքն հերթական անգամ չհամրապնդել Նիկոլ Փաշինյանի դիրքերը։ Ձեր տեսակետն ինչպիսին է։ Ուրեմն վերջի 30 տարվա ընթացքում տեղնոցած բազմաթիվ ընտրությունների, նախագահական աժը ընտրություններ, գիտեմ, Երևանով ընտրություններ, միշտ այդ բոյկոտի տեսակետը հնչել է, որ գիտեք ինչ, բերեք բոյկոտենք ընտրությունները, չմասնակցեն, թո լեգիտիմ չլինեն։ Գիտեք, նախ բոյկոտ չէ կարող ապավել, որտեղ մասնակիցներ կլինեն, սա մենք չէ կարող այնպես անել, որ ԿՊ-ն մենակ մնա։ ԿՊ-ն եթե մենակ մնաց, ինքան կգտնի մի 5 ուշ, որոնց ֆինանսավորի նրանք մասնակցեն, դա չի ունի, ինչքան ասես, գնում հետ օրեկան հանդիպում են։ Հա, վերջ, դրանք կմասնակցեն, ուրեմն դա լեգիտիմ է, վերջ, որտեղ ոչ միտեղ գրված չի, որ այս, եթե այս ուժերն են մասնակցում, լեգիտիմ է, եթե այս ուժերն են մասնակցում, լեգիտիմ չէ, ինքան բոյկոտը միանշանակ չաշխատող գործոն է, սա կարող ենք ասել, եւ որևէ ցարցում չի տալու։ 13-ը կարևոր խնդիր է, չպետք է մոռանանք, որ հիմա այն հանգիստ իրավիճակը չէ, ասենք 2000-ական թվականները, եւ այլ, հիմա Արցախի հարց կա, եւ բնականաբար այս իշխանությունները, որոնք որ 18 թվականին բերվել են արմուտքի կողմից կոնկրետ խնդիրներ լուծելու համար, հա, Արցախը Ադրբեջանի կազմում խաղապաների առաջխաղապանը դուրս բերում, սա երկրորդ խնդիրն է, ասենք ռուսական ազդեցությունից դուրս գալ եւ Զանգեզուրի միջանցքի տրամադրում, բնականաբար նման գործառույթ իրականացնող ուժի լեգիտիմությունը ոչ կասկածի տակ չի դնի արմուտքից, իսկ իրանք են, չէ՞, այսինքն կնիքը դնում։ Այս իշխանություն դատական համակարգը շրջափակեց, այս իշխանություն դատական համակարգ ամբողջովին ձևափոխեց, իր համադարձեց, ստեղծեց անձնիշխանություն, բոլոր այսպես կարևոր լծակները անցավ, ուրեմն իրենց իշխանության ներքո, ինչպես ժամանակին հանրապետականները անում են, դա բողոք էր բերում, արմուտքը հիմա նույնը անում են, բողոք չի բերում, այսինքն եթե անգամ մեկ ուժ մասնակցեր, հավատացեք, լեգիտիմություն տվող այդ ուժերը կնիքը չեն դնի եւ չեն ասա, սա լեգ
լեգիտիմ չի։ Կասեն լեգիտիմ, այսինքն սա երկրորդ գործոն է։ Նախ առաջինը բոյկոտը երբեք չի ստացվում։ Երկրորդը արևմուտքից իրանք արդեն ունեն իրենց լեգիտիմություն, անկախ նայես դու կմասնակցես թե չեք մասնակցի։ Դե համար տրամաբանական չէ չմասնակցել։ Շատ լավ։ 13 կուսակցություն եւ 1 դաշիկ, ինչպես ասացիք, արդյոք ժամանակ ունեցել եք ուսումնասիրելու եւ ինչեւ վերջ պարզ է ձեզ համար, թե ովքեր են իրական անդիմադիրները այս ցանկում, իսկ ովքեր են իշխանական, այսպես ասեմ, արբանյակները։ Գիտեք, նախ որպեսի պարզենք, պետք է որ նրանք իրանց բովանդակություն ներկայացնեն, ընդհանրապես դեռևս 1-2-3 ուժը, որ իրանց նախընտրական, ասենք, տեսլականը կամ բովանդակությունը ներկայացնում, մյուս տեղին անգամ չենք էլ ճանաչում ովքեր են, հա, ընդհանրապես գիտենք, որ գրանցված են որպես քաղաքական ուժեր, նրանք հայականությունով բան չեն ասում, սա մեկ, այսինքն իրանք պետք է ներկայացնեն, որպեսզի ես ճանաչեմ։ Սա մեկ, երկրորդ, ինչ հրաբերում է անդիմությանը, գիտեք, դա շատ տարածված հարց է, վերջի 30 տարվա ընթացքում ով ընտրությունների ժամանակ իրական անդիմությունը, հավատացեք, դա ընդհանրապես դերակատարություն չունի, որտեղ մեր փոր մարդիկ գնում են ընտրությունների քվեարկության, նա չի քվեարկում, թե ով է ամենաուժեղ անդիմությունը, նա քվեարկում է քաղաքական ուժի առաջարկած տեսլականը, կարևոր չի իշխանություն անվստահություն հայտնելու թե Երևանի զարգացման եւ այլն, այդ տեսլականը իրան դուր է գալիս, իր համար անկարելի է, ինքը դրան հավատում է, քայարկում է, ուզում է ընդդիմություն լինի, ուզում է իշխանություն լինի, դա որոց է կապ չունի։ Իհարկե իշխանության օգտին միշտ քայարկողներ կան, դա պետք է ասեմ, որ կա մի փոքրիկ ընտրազանգված, որ միշտ գնում է քայարկումը տվյալ իշխանության օգտին, որ շարից փորձանքից հեռու, հա, ու միշտ ապացուցում է, որ այդ իշխանությունը ամենաճիշտ է, իրան քայարկել կարող է իշխանությունը նախորդ ընդամենը իր 5 տարի առաջ քայարկած իշխանությունից 180 աստիճան տարբեր քաղաքականությունը իրականացնել, բայց ինքը շարից փորձանքից հեռու եւ ինքը համոզում է, որ սա կայունություն է բերում, այդ մի փոքր տոկոսը կա, որը շահում է իշխանությունը, բայց մյուս ուժերի համար բացարձակ նշանակություն չունի, ով է անդիմությունը, իր համար նշեցինք, ով է կարևոր է, ասածը իր համար անկալելի թե անկալելի չէ, սա երկուս եւ երրորդը, ինչ վերաբերում է արբանյակ ուժերին, միշտ աշխարի բոլոր երկրներում ընտրությունների ժամանակ հիմնականում օգտագործում են այսպես կոչված դրածո ուժեր կամ տեխնացուներ տարբեր նպատակներով, որոնք մասնակցման ընտրությունները եւ հիմնականում պետք է իրենք իրականացնեն կեղտոտ քարոշչությունը կամ հիմնական մրցակցին, իսկ իրոք ասենք իշխանությունը, որպես իշխանությունը չքնադատի իրան մարտակցին, ինքը դրածող ուժ առաջ դբրտում, որ այդ դրածող ուժը ինքն է սկսում այդ կեղտոտ քննադատությունը իրականացնել, ասենք հիմնական մրցակիցների նկատմամբ, որպեսզի երբ որ իրան քննադատենք, ինքը մեկը հաղթելու շանսեր չունի, բայց երբ որ դու սկսում ես իրան քննադատել, դու ոնց որ թե իջնում ես իր մակարդակին, իսկ իշխանությունը այդ քաղաքական ուժը մնում է բարձր մակարդակին, այնպես որ դրածողներ կան, կլինեն, բայց դրանք արդեն կերևա հիմնականում քարզարշավի ժամանակ։ Լավ, Հայկ Մարությանյանի առաջադրվելը ձեր կարծիքով պատահական է, հազիվ թե առանց իշխանական դաբրոյի, այսպես ասենք, ընդունված բառապաշարով Մարությանը ռիսկ աներ դեմ գնալ իշխանություններին, դե ինքներդ եք հասկանում քրեական գործեր, հետապնդումներ եւ այլն անմիջապես կլինեին։ Բնականաբար, քանի որ մենք չենք կարող հստակ ասենք ասել, որ այն այ իշխանությունը դաբրոյով է, որովհետեւ դա արդեն կլինի վիրավորանք, որտեղ մարդ կարող է պատիվ պահանջել իր դատական գործընթացի մեջ չխառնվելու համար, մենք հիմք ենք ընդունում իր պաշտոնապես այն հայտարարությունը, որ ինքը տարածել է առաջադրելուց առաջ, հա, որ ինքը գալիս է ինչ-որ փոփոխություններ եւ այլն, դե հիմա ինքը իրականում ինչ տեղի կունենա, դժվար ասել, դա ցույց կտա քարոզարշավ բովանդակության ընտրություններ արդյունքներ, ուղղակի մի խնդիր կա, միշտ չպետք է հիմք ընդունել այն պարս բացատրությունը, որը սկզբում թվում է, որտեղ կարող է դրա ետևում լինել լրիվ այլ ուրեմն գործընթացներ, բարձր որ ասենք այս կամ այն անձնավորությունը ոչ թե իշխանություններից դաբրո ունի, այլ լրիվ ուրիշ կողմից է ուղղորդվում, լրիվ ուրիշ հարցեր լուծելու համար, այնպես որ պարզ բացատրությունը կարող է այդ դեպքերում ընտրական գործընթացի ժամանակ չեն աշխատում։ Շատ լավ, իսկ Մանե Թանդիլյանը ապրելու երկիր կուսակցությունը, դե գիտենք Ռուբեն Վարդանյանի հետ կապ ունեցող է, Մանե Թանդիլյանն էլ մեղադրում են, որ նա միևնույն է կապ ունի իշխանականների հետ, գելք դաշինքում է եղել Նիկոլ Փաշինյանի, Էդմոն Մարուկյանի հետ միասին, հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունում պաշտոն է զբաղեցրել եւ այլն եւ այլն, եւ մարդիկ չեն հավատում, որ նա իրականում Նիկոլ Փաշինյանին ընդդիմություն է ԿՊ-ին, լավ էսպես ասեմ, բացարձակ կարևոր չի եմ ասում, նա կհավատան, բան այդ նա կնկալեմ որպես ընդդիմություն թե չէ, կարևորը տվյալ քաղաքական ուժը կկարողանա ներկայացնել իր ընտրողներին եւ տատանվող ընտրողների մի մասին
այն, հա, Երևանի զարգացման իր ծրագիր արդյոք դա գրավիչ կլինի, որի համար ձայն ստանա։ Եթե եղավ գրավիչ, կգնան ձայն ստանան, անկախ նաեւ ինքը նախկին մնդիմություն եղել է, չի եղել, որովհետև Հայաստանում շատերն են շատերի հետ այնց եղել, ասենք, քաղաքական այս կամ այն հարաբերություններ ունեցել եւ հավատացեք դրանք որովհետեւ դերակատարություն չունեն եւ բարեկամներ քաղաքականության մեջ չկա։ Կարևորը դու կկարողանաս քո կոնտրազանգվածին եւ տատանվող ընտրազանգվածին, որը դեռ չգիտի, համոզել, որ քո ընտրազանգվածին համոզել վերել եւ տատանվող ընտրազանգվածին էլ քո կողմը գրավել, վերել դեպի քեզ։ Եթե կկարողանաս, շատ լավ։ Եթե չես կարողանա, բնավ կարեւոր չի դու նախինը ինչ ես եղել, որովհետեւ դա կարող է շատ հանգիստ իշխանությունները տարածեն այդ լուրերը, որտեսեք նա մեր հետ եղել եւ այլն, որպեսզի տատանվող ընտրազանգվածը նա կողքին չգա։ Այսինքն դա կարող է լինել նաեւ անդիմադիրել ուժ, նաեւ ոչ անդիմադիրել ընտրության մասնակցից այլ ուժ նաեւ տարածել այդ լուրերը, որտեսեք Մանետ Անդելյանը եղել է ԿՊԵ-ի դուր գախտին ճերական եղել է կառավարության անդամ, որպեսզի տատանվող ընտրազանգվածը գնա ոչ թե իշխանության օգտին կամ ասենք հա տվյալ ապրելու երկրի օգտին, այլ գնա լրիվ ուրիշ ուրեմն քաղաքական ուժի օգտին կամ ընդհանրապես չգնա։ Այսինքն ընտրական գործընթացը, այսպես հիմա ᱥեվո սպիտակ չեն, դե բավականին բարդ գործընթացով դու պետք է իմանաս, էլի ինչպիսի քարոշչություն իրականացնես, որպեսզի դու կարողանաս ասենք մոտավորապես ընտրական ընտրախմբեր այնպեսի բաժանես, որպեսզի քեզ ամնի շատ լինի, քո մրցակիցները թույլ լինի, քիչ ձաներ ստանա, որտեսի դու շատ ստանաս եւ արդեն ավականիում քեզ դաշնակից 1-2 ուժի հետ կարողանաս դաշին կնքել եւ ձևավորել իշխանությունը եւ դառնալ քաղաքապետ։ Այդ շարքից առանձնանում է նաեւ Մայր Հայաստան դաշինքը, նախ որ դաշինք է, մյուսները կուսակցություն, դա մեկ, երկրորդ ինքն է իրեն ֆիգուրիրված անում, դներեք հայերեն բառը միտքս չեկա, որ ասեմ, որպես միակ ընդդիմադիր, ռադիկալ ընդդիմադիր, թեկնածու եւ դաշինք, այն ինչպես է գնահատում նրանց շանսերը, արդյոք գրագետ Քարոզ Արշավ իրականացնելու դեպքում նրանց կհաջողվի հասնել հաջողության։ Հասկանում, ու որ նրանք դաշինք են, դա ոչ մի, այսպես ասած, առավելություն չունի նախկին, ուրեմն մյուսները։ Չէ, առանձնանում են ընդհանրը, ես այդպես։ Հա, ընդհանրը առանձնանում են, դա առավելություն կամ ինչ-որ բան պակասություն չէ, հիմա որոշակի խնդիր չկա այս հարցում, նորմալ է։ Ինչ վերաբերում է իրանց, այո, իրանք միակ ուժն են այստեղ, որ փորձում են սեպտեմբերի 17-ի տեղնոցող ընտրությունները վերածել կենտրոնական իշխանություններին անվստահություն, փաստացի անվստահություն հայտնելու գործընթացը, այդ ամբողջ գործընթացը դրան են ուզում վերածել։ Հիմա այստեղ պետք է շատ զգուշ պետք ալնել, ինչու համար, որովհետև նախ պետք է տեսնել արդյոք երևանցիների համար իրանց առաջարկած բովանդակությունը, հա, անվստահություն հայտնել կենտրոնական իշխանություններին Արցախի հարց եւ հա եւ այլ հարցերը արդյոք գերակայն սեպտեմբերի 17-ի համար, ոչ թե ընդհանրապես, այլ սեպտեմբերի 17-ի համար, որտեղ այդ հարցը կարող է լինել գերակա, որտեղ մարդիկ մտածեն Արցախի մասին, մարդիկ մտածեն իրենց անվտանգության մասին, բայց ասեն սեպտեմբերի 17-ին ես վարչապետ չեմ ընտրում, ես Երևանի խնդիրներուցու կառավարիչ եմ ընտրում, դա համար սա կարևոր է, բայց քվեարկեն ուրիշին, սա ինչին կարող է հանգեցնել, սա կարող է հանգեցնել նրան, որ դու շատ քիչ ձայն ստանաս, ինչը կարող է մրցակից իշխանական ուժին ապացուցել, որացել, տեսեք, Արցախի հարցը երևանցիներին քիչ է հետաքրքրում։ Այս նրբությունը կա, որ պետք է շատ զգուշ լինել այստեղ, որտեղ եթե դու այդ բովանդակությունը տարար, դու առնվազն շատ մեծ տոկոսով ձայներ պիտի ավակես, որտեղ ցածր ձայնը բերելու է, լեգիտիմացնելու է իշխանությունների կողմից Արցախի նկատմամբ վարվող քաղաքականությունը։ Դա կարող է իրականում այդպես չլինի, Արցախը կարկնենք, որ Երևանցու համար շատ կարևոր կարող է լինել Արցախի հարցը, բայց սեպտեմբերի 17-ի համար չէ։ Իսկ սեպտեմբերի 18-ի համար միգուցե, բայց քո քիչ ձայնը այդպես է ներկայացվելու, դա համար շատ զգուշ պետք է լինես, հենվելով սոցիոլոգիական հարցումների վրա, հենվելով այլ դիտարկումների, ֆոկուս ասենք խմբերի վրա, աշխատանքի վրա, որը սխալը ռազմավարություն չիրականացած, որտեղ քո պարտությունը անմիջականորեն բերելու է նաև ասելու են, այ հա, անդիմությունը պարտվեց եւ այլ եւ այլ, չնայած ասեմ, ընտրական գործընթացին ընդդություն չի մասնակցելու, բայց այդպես ներկայացվելու է, շատ զգուշ պետք է լինես։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի երկրորդ եթերում խոսքի իրավունքից օգտվեց քաղ տեխնոլոգիա Արմեն Բադալյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։